Եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում եղել է, դեռևս կա, շարունակում է եւ դեռ որոշ ժամանակ դեռ կլինի հետեւյալը, որ Հայաստանում պաշտոնյաները շատ արագ ձեռք են բերում, այսպես ասած, իշխանի եւ բդեշխի բարթույթ։ Եվ մեր խնդիրն է, ասենք տիրողի բարթույթ են ձեռք բերել։ Մեր խնդիրն է, որ այս պետական պաշտոնյայի այս իշխանի եւ բդեշխի բարթույթը փոխակերպվի, էլի կներեք այդպիսի ձևակերպման համար Հիսուսի բարթույթով։ Ինչ նկատի ունեմ սա ասելով։ Սա նկատի ունեմ ինչու հենց Հիսուսի բարթույթով։ Որպեսզի յուրաքանչյուր պաշտոնյա հասկանա, որ ինքը եւ ծառա է, եւ Տեր է միաժամանակ, որովհետեւ այդ երկուսը մեկը մյուսից անջատելով պետական պաշտոնյայի կարգավիճակում չի լինի բավարար չափով օգտակար, որովհետեւ եթե մենք այնպես անենք, որ պետական պաշտոնյան միայն ծառայի չափանիշներով առաջնորդվի, սա նշանակում է նրան բերել մի վիճակի, որ ինքը ի վիճակի չի կայացնել որոշումներ եւ ունենալ պետական համակարգի կազմալուծում։ Եվ հետեւաբար ինչով է Հիսուսի կերպարը նա, որ ինքը ծառա է եւ Տեր է միաժամանակ։ Նա ծառա է 100%-ով եւ Տեր է ինքանով, որ կարող է կայացնել որոշումներ եւ կարող է իր որոշումների տրամաբանությունը բացատրել ուրիշներին եւ կարող է այդ որոշումների տրամաբանությունը հարազատ դարձնել ուրիշներին։ Հատուկ քնչական ծառայության մեծարգոպետ, պետական այրեր, հատուկ քնչական ծառայության հարգելի աշխատակիցներ, քննիչներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, մեզ բոլորիս այս օրվա առիթով եւ ուրախ եմ, որ հենց մեր կառավարությունն է դե յուրե սահմանել հատուկ քնչական ծառայության աշխատողի օրը եւ մաղթում եմ ձեզ ամենայն հաջողություններ։ Եվ չեմ ուզում հիմա որևէ քրեական գործի քննություն առանձնացնել, չնայած ինչպես մեր առաջին հանդիպման ժամանակ նախորդ տարի ասել եմ, կան գործեր, որոնք Հայաստանի Հանրապետության համար ունեն ռազմավարական նշանակություն, բայց մյուս կողմից այդ մի տարվա ընթացքում ձեր գործունեության շրջանակի ընդլայնումը ցույց է տալիս, որ ռազմավարական նշանակության գործերի թիվը շատանում է, եւ այո, թույլ տվեք արձանագրել, որ հատուկ քնչական ծառայությունում քննվում են հիմնականում ռազմավարական նշանակության գործեր, առնվազն հայեցակարգային, փիլիսոփայական, երկրի զարգացման տեսլականի առումով, չնայած եթե շատ բացարձակացնենք, յուրաքանչյուր քրեական գործի քննությունն է ռազմավարական, որովհետև այդ գործի քննության որակից, այդ գործի տրամաբանության, արդարության չափից կանխորոշվում է այն մթնոլորտը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, իսկ այդ մթնոլորտից կանխորոշվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը իրենց երկրին, իսկ այդ վերաբերմունքով կանխորոշվում է այն ապագան, որը սպասվում է մեզ եւ մեր սերունդներին։ Մեզ բոլորիս այս տոնական օրով ցանկանում եմ շարունակել մնալ եւ տոգորվել ավելի բարձր պատասխանատվությամբ մեր անցյալի, այսօրվա եւ ապագայի նկատմամբ։ Շնորհակալ եմ։